Բարև ձեզ, սա ներդրողի օրագրի երկրորդ թողարկումն է, այսօր երեքշաբթի է հոկտեմբերի 21-ը, շուկայի բացմանը դեռ կա մի քանի ժամ, և այսօրվա թեման կլինի արհեստական բանականությունը, արհեստական բանականության տենդը և քննունքներն ու բահերը, ինչ կապ ունեն քննունքներն ու բահերը կբացատրեմ մի քանի րոպե անց։ Նախ ես չեմ խնդրելու լայքել այս տեսանյութը կամ բաժանորդագրվել ալիքին, քանի որ իմ անձնական փորձից գիտեմ, եթե ինչ-որ ալիք ինձ հետաքրքիր է, ինչ-որ տեսանյութ ինձ դուր է գալիս, ես առանց ինչ-որ մեկի խնդրելու դա անում եմ։ Բայց դրա փոխարեն ես ուզում եմ ձեզ ծանոթացնել իմ Facebook-յան էջի հետ, որը նոր եմ բացել, դեռ միայն նախորդ թողարկման մասին է գրառումը, և շատ ժամանակ ինչ-որ նորություններ կան, ինչ-որ հետաքրքիր բաներ կան կիսվելու և ես ժամանակ կամ էներգիա չունեմ տեսահոլովակ նկարը անելու, բայց հնարավոր է կարճ գրառում կատարեմ, այնպես որ եթե հետևեք էջին, միգուցե ավելի ժամանակին կստանաք ավելի կարճ տեղեկատվություն։ Կարճ հիշեցում նրա մասին, որ ես ֆինանսական խորհրդատու չեմ և այս ալիքով և իմ տեսահոլովակով, ինչպես նաև Facebook-յան էջով կարդացած ցանկացած տեղեկություն ընդամենը տեղեկություն է, ոչ թե ֆինանսական խորհուրդ և ձեր ներդրումները ձեր պատասխանատվությունն են, այնպես որ մտածեք ինչի մեջ եք ներդրում կատարում, որովհետև ռիսկերը և շահույթները ձերն են լինելու։ Մինչև բուն թեմային անցնելը ստուգենք ֆինանսական շուկայի առողջությունը։ S&P 500-ին հետևող VOO-ի օրինակով որ նայենք, մեծ անկումից հետո, որը տեղի ունեցավ հոկտեմբերի 10-ին, անցած շաբաթվա ընթացքում և այս երկուշաբթի գրեթե վերականգնվել ենք նույն դիրքերին, այսինքն ամենաբարձր դիրքը մոտ $618 էր, այս պահին երեկվա դրությամբ $617 ենք հասել, վիտին, որ հետևում է ամբողջ աշխարհի բաժնետոմսերին, գրեթե նույնպես վերականգնվել է մինչև հոկտեմբերի 10-ի անկումը եղած դիրքերին, 139-138 էր, այս պահին նորից 139 է, և Nasdaq-ին հետևող QQQM-ով որ նայենք, ապա 251-ից հետո ընկել էր և երեկվա դրությամբ նորից 251 է։ Այսօր մինչև շուկայի բացվելը դեռ մի փոքր ցածր է ցույց տալիս, բայց հուսանք, որ ամեն ինչ լավ կլինի։ Շուկայի վրա ընդհանուր առմամբ կարող են ազդել մի քանի նորություն, օրինակ ԱՄՆ շաթդաունը արդեն մի քանի շաբաթ է տևում և դեմոկրատներն ու հանրապետականները դեռ հույս չունեն պայմանավորվել իրար հետ, դա դեռ վերջին մի քանի շաբաթվա ընթացքում շուկայի վրա չի ազդել, բայց եթե այսպես շարունակվի, մարդկանց մոտ տրամադրությունները կարող են փոխվել։ Ինչպես նաև պարզ չի, թե ինչ տեղի կունենա ԱՄՆ և Չինաստան հարաբերությունների մեջ, հատկապես առևտրական հարաբերությունների մեջ, պարզ չէ ԱՄՆ նախագահը կհանդիպի Չինաստանի նախագահին, թե ոչ, սա նույնպես ազդում է ներդրողների տրամադրությունների վրա և իհարկե լավ համեմատաբար նորություն կարելի է համարել այն, որ ամսի 29-ին տեղի կունենա Federal Reserve-ի, որը կարելի է ասել ԱՄՆ կենտրոնական բանկն է, հերթական խորհրդակցությունը, որի ընթացքում հավանաբար նորից տոկոսադրույքը կիջեցվի, ինչը բերում է բաժնետոմսերի գնի աճին գրեթե միշտ, բայց ոչ միշտ։ Վերադառնալով բուն թեմային, փորձեմ պատմել, թե ինչ կապ ունեն քննունքներն ու բահերը արհեստական բանականության հետ։ Դրա համար մի փոքր պատմական կոնտեքստ, 19-րդ դարի կեսերին Կալիֆոռնիայում Սակրամենտո քաղաքի մոտակայքում ինչ-որ մեկը իր շենքի հետևը գտավ մի կտոր ոսկի և իհարկե փորձում էին գաղտնի պահել, բայց լուրը տարածվեց և մարդիկ, որոնք փորձում էին հարստանալ շատ արագ, սկսեցին հավաքվել Կալիֆոռնիայում և սկսեց ոսկու տենդը։ Ոսկու տենդի ժամանակ իհարկե շատերը գնացին, շատերը փորձեցին, բայց շատ քչերը կարողացան ոսկի գտնել, բայց բոլորին պետք էր սարքավորումներ, այսինքն բահեր, քլունգներ, հատուկ ափսեներ ոսկին լվալու համար և այլն, անգամ ջինսը, Լիվայ Շտրաուսը փորձում էր հարմարավետ շալվարներ պատրաստել ոսկի փնտրողների համար, որից հետո ստեղծվեց Levi's ընկերությունը։
Հիմա անկախ նրանից մարդիկ կարողացան ոսկի գտնել թե չէ, հարստացան մարդիկ, ովքեր վաճառում էին սարքավորումներ այդ մարդկանց համար, բահեր, քլունգներ և մնացած այդ սարքավորումները։ Peaks and shovels, այսինքն քլունգներ և բահեր արտահայտությունը շատ հաճախ է օգտագործվում ներդրումների շուկայում որպես անալոգիա, այսինքն եթե ինչ-որ մի բան շատ պահանջված է, ինչ է պետք այդ բանը ստեղծելու համար, և արհեստական բանականությամբ հիմա զբաղվում են ով հասցնում է, Magnificent Seven-ի կամ հրաշալի յոթնյակի, կարելի է ասել, ընկերություններից գրեթե բոլորը, օրինակ Meta-ն, Amazon-ը, Microsoft-ը և այլն, բոլոր ընկերությունները, ինչպես նաև մանր-մունր ընկերություն, ով հասցնում է ինչ-որ ընկերության անունի կողքը AI է կպցնում և փորձում է դրանով գումար աշխատել։ Հիմա դրանցից շատերը, ինչպես Magnificent Seven-ի, այնպես նաև փոքր ընկերություններից շատերը կարող է ոչինչի չհասնեն, մի քանի հոգի հաղթի այս մրցավազքում, բայց այն ընկերությունները, որոնք վաճառում են կամ ստեղծում են այդ բահերը և քլունգները, արհեստական բանականությամբ զբաղվող ընկերությունների համար, իրենք շահում են, իրենց ապրանքը վաճառվում է, ինչպես նաև բոլորին չի հերիքում այդ ապրանքը, և այսօր մենք խոսենք ովքեր են ստեղծում այդ սարքավորումները, ինչպես նաև այդ սարքավորումները ստեղծող ընկերությունների համար, որ ընկերություններն են հանդիսանում բահեր և քլունգներ արտադրող։ Արհեստական բանականության մասին խոսելուց չենք կարող չնշել NVIDIA-ին, և NVIDIA-ն մեր առաջին ընկերությունն է, որի մասին կխոսենք արհեստական բանականության համար անհրաժեշտ սարքավորումներ արտադրելու կոնտեքստում։ NVIDIA-ն այս պահին շուկայական կապիտալիզացիայով ամենախոշոր ընկերությունն է աշխարհում, նա արժի $4.5 տրիլիոն և այն զբաղվում է վիդեո արագացուցիչների արտադրությամբ, այսինքն ժամանակին այդ չիպերը, այդ սարքավորումները օգտագործվում էին համակարգչային խաղերի համար, հետո 3D ռենդերինգի համար, մի պահ եղավ և բիթքոինի բում եղավ, բիթքոինի և այլ արժույթների, կրիպտոարժույթների մայնինգի համար, միշտ NVIDIA-ի պահանջարկը եղել է և NVIDIA-ն միշտ կարողացել է նոր շուկաներ գտնել իր արտադրանքի համար։ NVIDIA-ն իհարկե ոչ միայն չիպերով է զբաղվում, այլ նաև այս պահին արհեստական բանականության հետ կապված հատկապես ինֆրաստրուկտուրայով, այսինքն չիպերը իրար կապող, օպտիմիզացնող, NVIDIA-ն առանձնանում է իր մրցակիցներից, առնվազն այս պահին նրանով, որ ունի NVLink կոչված տեխնոլոգիան, որի շնորհիվ մեկ չիպի փոխարեն կարելի է իրար կապել 72, եթե չեմ սխալվում, արագացուցիչ, և նրանք միասին կաշխատեն որպես մեկ գերհզոր արագացուցիչ։ NVIDIA ընկերությունը գրավում է արհեստական բանականության համար ստեղծված և վաճառված չիպերի մոտ 80-90%-ը և մնացած երկու ընկերությունները, որոնց մասին կխոսեմ, ուղղակի մրցում են երկրորդ տեղի համար։ NVIDIA ընկերությունը այս տարվա սկզբից մինչև այսօր բաժնետոմսերը աճել են ընդամենը 32%-ով, և դրա պատճառներից մեկը կարող է լինել այն, որ ներդրողները կարծում են, որ մրցակիցները ավելի մեծ շուկա կգրավեն, ինչպես նաև 4.5 տրիլիոնանոց ընկերության ավելի բարձր տոկոսով աճը շատերի համար անհնար է թվում, այսինքն որպեսզի կրկնապատկվի, պետք է դառնա 9-10 տրիլիոն, շատերը համարում են, որ դա մի քիչ է հավանական, չնայած ես անձամբ կարծում եմ, որ NVIDIA-ն դեռ բոլորին կզարմացնի, և մենք կտեսնենք և 10 տրիլիոն և ավել շուկայական կապիտալիզացիա։ Վերջին 5 տարվա ընթացքում NVIDIA-ի բաժնետոմսերի գները աճել են 1250%-ով, և ես ժամանակին գնել էի իմ բաժնետոմսերից որոշները գնել էի այս 12-13 դոլարի սահմաններում, և ամենաթանկանոց բաժնետոմսերը, որ գրել եմ վերջերս, $170-ով եմ գնել, որովհետև հավատում եմ, որ դեռ աճելու տեղ ունի, և պատրաստվում եմ
220-225-ից հետո մի փոքր վաճառել, որովհետև արդեն տոկոսային առումով իմ պորտֆոլիոյում Nvidia-ն շատ մեծ տեղ է զբաղեցնում և ինձ պետք է քեշ, որ կարողանամ ուրիշ ներդրումներ կատարել։ CNN-ի այս կայքում շատ հեշտ կարող եք տեսնել ինչպես է կայքը տարբեր ֆակտորների վրա հիմնված գնահատում այս ընկերության ապագան։ Տեղինը մոտավորապես նշանակում է, որ S&P-ի կամ շուկայի հետ համընթաց կզարգանա, կարմիրում նշանակում է ավելի վատ գները կաճեն, քան S&P-ինը, և կանաչ նշանակում է շատ ավելի արագ կաճեն, քան շուկայի գները։ Եվ կարող եք տեսնել անալիտիկների կանխատեսումները մոտակա 12 ամսվա մեջ, թե բաժնետոմսի գինը ուր կհասնի։ Ամենաբարձրը կանխատեսում են $389, միջինը $215, այս պահին $182 է, այսինքն եթե անգամ միջինով նայենք, միևնույն է աճելու տեղ ունի, ինչպես նաև կան մարդիկ, որ հավատում են համարյա գնի կեսը կկորցնի, հիշեցնում, որ այս տարի արդեն 2 անգամ ինքը $100 և ավելի ցածր ընկել է։ Առաջին անգամ այս տարվա սկզբին, երբ Չինաստանում ստեղծվեց DeepSeek կոչվող արհեստական բանականությունը, որը կարող էր մրցել ChatGPT-ի հետ և ըստ տեղեկությունների դրա համար օգտագործել ավելի քիչ ռեսուրսներ, ավելի քիչ վիդեո արագացուցիչներ, մարդիկ սկսեցին մտածել, որ այդ չիպերի պահանջարկը այնքան մեծ չի լինի ապագայում, որքան նախապես մտածում էին, բայց շատ արագ հասկացան, որ որքան էլ անգամ եթե կարելի ավելի քիչ չիպերով ստեղծել ChatGPT-ի կարգի արհեստական բանականություն, միևնույն է մեզ ավելի հզոր, ավելի արագ արհեստական բանականություն է պետք գալու և ավելի լավ է, որ ավելի օպտիմալ կարող է ստեղծել, բայց միևնույն է պահանջարկը լինելու է բարձր։ Երկրորդ անգամ գները ընկան, երբ Դոնալդ Թրամփը առաջին անգամ հայտարարեց տարիֆների մասին, դա ապրելին էր։ Երկու դեպքում էլ գները բարձրացան իրենց նախկին դիրքերին և շարունակեցին աճել, ինչպես նշեցի, 30-ից ավելի տոկոս բաժնետոմսերի գինն աճել է տարվա սկզբից մինչև այսօր։ Եթե ես այս պահին Nvidia-ի բաժնետոմսեր չունենայի $182, ես դեռ համարում եմ, որ արժի գնել։ Կրկնեմ, որ դա ֆինանսական խորհուրդ չի, ձեր գումարն է, ձեր ներդրումներն են, բայց ես ինքս կգնեի։ Հաջորդ ընկերությունը, որի մասին կխոսենք, AMD-ն է, եթե ծանոթ եք համակարգիչներին, վիդեոքարտերին կամ խաղեր եք խաղում, երևի AMD-ի մասին գիտեք, որ տարիներ շարունակ AMD-ն եղել է Nvidia ընկերության մրցակիցը համակարգչային խաղերի և ընդհանուր գրաֆիկական արագացուցիչների շուկայում։ AMD-ն բացի գրաֆիկական արագացուցիչներից նաև արտադրում է կենտրոնական պրոցեսորներ, այսինքն ինքը նաև Intel-ի մրցակիցն է, բայց մի բանում AMD-ն մինչ այս պահը կաղում էր, դա չուներ NVLink-ի նման բան, այսինքն չես կարող 72 հատ վիդեո արագացուցիչ կպցնել իրար և աշխատեն որպես մեկը։ Իհարկե Nvidia-ն ունի շատ այլ տեխնոլոգիաներ, օգնական տեխնոլոգիաներ, որոնք օգնում են արհեստական բանականություն ծրագրավորելու աշխատացնելու համար, AMD-ն դեռ դրանք էլ չունի, և ամբողջ տարվա ընթացքում AMD-ի գները այդքան չէին բարձրանում, բայց AMD-ն պլանավորում է իր նոր սերնդի չիպերը թողարկել 2026-ի երկրորդ կեսին, և ինչպես այս գրաֆում կարող եք տեսնել, հոկտեմբերի 3-ի 4-ի կողմերը գները շատ բարձրացան այն պատճառով, որ OpenAI-ը համագործակցության մասին հայտարարեց AMD-ի հետ, նրանք պատրաստում են 10 գիգավատ հզորությամբ data center ստեղծել AMD-ի նոր սերնդի չիպերով, որը կսկսեն եկող տարվա կեսերից, և դա տասնյակ միլիարդների գումար է։ Դրա դիմաց իհարկե դուք կարող եք Google անեք և պայմանագրի դետալներին ծանոթանալ, դրա դիմաց AMD-ն OpenAI-ին տալու է իր ընկերության բաժնի կարծեմ 10%-ը և պլանավորվում է, որ բաժնետոմսերի գները ինչ-որ մի քանի տարի հետո պետք է հասնեն $600, որից հետո պայմանագրի մեկ այլ դրույթ ուժի մեջ կմտնի և այլն, և այլն։ Այսինքն սա վստահության քվե է AMD-ին,
բայց բացի այդ OpenAI-ը ուղղակի ուզում է բազմազանեցնել իր քլունգ եւ բահ արտադրողներին, որպեսզի կախված չլինի մեկ ընկերությունից։ Важный տոմսերը ամսի 3-4-ի կողմերը 160-170-ից հասան 200 եւ ավել, այսօր $240 է։ Նայենք ինչ են կանխատեսում, նախ ընկերությունը կամ ընկերության ապագան գնահատվում է 10, այսինքն շատ լավ է լինելու ըստ կանխատեսումների, եւ ամենաբարձր գինը գնահատվում է $310 մոտակա 12 ամիսների ընթացքում, միջին $246, այսինքն հիմիկվա իր գինը մոտավորապես միջինին մոտ է, բայց ես ինքս մտածում եմ, որ դեռ աճելու տեղ ունի այս տարի, կներդնեի արդյոք, եթե չունենայի AMD, բայց արդեն ունենայի Nvidia, այս գներով ես այդքան համոզված չեմ, միգուցե 1-2 հատ գնեի կամ ինչ-որ փոքր չափի գնեի, որ հանկարծ բարձրանալը բաց չթողեի, բայց հնարավոր է, որ դեռ տատանումներ լինեն, վերջին օրերին կարող ենք նայել, որ տեսնենք վերջին մի ամսվա ընթացքում ինչպես է իրան պահել, այսինքն բարձրացել է 235, իջել է 214-16, 238, կարող է էլի իջնել։ Ես կվախենայի բաց թողնել, եթե էլ հանկարծ չիջնի, կգնեի մի փոքր, եթե իջնի, կավելացնեի։ Եվ երրորդ ընկերությունը, որի մասին կխոսենք որպես առաջին շերտ արհեստական բանականության կախվածության, դա Broadcom ընկերությունն է, որը շուկայում վաճառվում է AVGO թիքերով, այս տարի տարվա սկզբից մինչև այսօր 50%-ով նրա բաժնետոմսերը բարձրացել են, ի տարբերություն Nvidia-ի եւ AMD-ի, Broadcom-ը վիդեո արագացուցիչներ չի արտադրում, այլ արտադրում է ASIC-ներ կամ Application Specific Integrated Circuits, ինչքան գիտեմ, տենց է բացվում, այսինքն եթե վիդեո քարտերը Nvidia եւ AMD-ի նույն շիպերը կամ մի թեթև փոփոխված կարող են օգտագործվել 3D դիզայնի, խաղերի եւ ցանկացած գրաֆիկական հզորություն պահանջող կիրառման համար, ապա Broadcom-ը ստեղծում է հատուկ չիպեր, հատուկ կոնկրետ մի գործ անելու համար, այսինքն այս դեպքում ոչ միայն կարող է ստեղծել չիպ, որը արհեստական բանականության համար է, այլ պետք է ստեղծի չիպեր, օրինակ OpenAI-ի համար, OpenAI-ի մոդելներին համապատասխան, կոնկրետ ChatGPT-ի համար նախատեսված օրինակ չիպեր կարող է ստեղծել, որոնք ավելի քիչ էներգիա կարող են ծախսել նույն գործը անելու համար, բայց դրա բացասական կողմն այն է, որ չի կարող մասսայական ստեղծի նույն շիպերից եւ վաճառի տարբեր ընկերություններ, այսինքն OpenAI-ը կգա, դիզայնը կտա, կասի ես սենց ծրագիր ունեմ, ինքը սենց է աշխատում, ինձ պետքա չիպ, որը օպտիմալ կաշխատի այդ նպատակով։ Եվ OpenAI-ը Broadcom-ի հետ էլ, եթե չեմ սխալվում, էլի 10 գիգավատանոց data center ստեղծելու պայմանագիր ունի եւ էլի կրկնեմ ավելի շատ բազմազանեցման համար։ Հիմա Broadcom-ի եւ AMD-ի մեջ մրցակցությունն է շուկայում երկրորդ տեղը գրավելու համար, ինձ թվում է բոլոր այս ընկերությունները իրենց տեղը ունեն եւ շուկան ինքը շարունակելու է աճել մոտակա 5-10 տարվա ընթացքում առնվազն էքսպոնենցիալ եւ անգամ եթե AMD-ն էլ եւ Broadcom-ն էլ ունենան ամեն մեկը 5 կամ 10% այդ շուկայից, միևնույն է իրենց վաճառքները աճելու են։ Broadcom-ը նույնպես գնահատվում է 10 առողջության առումով,
Նաև նշեմ, որ Broadcom-ը ոչ միայն զբաղվում է չիպեր արտադրելով, նա արտադրում է networking-ի, կապի շատ տեխնոլոգիաներ, որոնք անգամ եթե ինչ-որ ընկերություն օգտագործում է NVIDIA-ի կամ AMD-ի չիպերը, միևնույն է ինչ-որ հատվածում, ինչ-որ միտեղ Broadcom-ի ստեղծված ինչ-որ մի արտադրանք ունի։ Broadcom-ը նաև ոչ միայն ֆիզիկական բաներ է արտադրում, այլ նաև ծրագրային ապահովում և գնում է տարբեր ընկերություններ, որոնք աճելու պոտենցիալ ունեն, օրինակ վերջերս գնված ամենախոշոր գործարքը եղել է VMware-ը գնելուց, միգուցե որոշները ծանոթ եք VMware ընկերությանը, որովհետև նրանք բավականին երկար ժամանակ Հայաստանում օֆիս ունեին, և վերադառնալով անալիտիկների կանխատեսումներին, ասեմ, որ Broadcom-ը ամենաբարձրը մոտակա 12 ամիսներին գնահատում են $460, միջինը $400 և ցածրը $300, և եթե ես գնելու լինեի և չունենայի Broadcom, ես այս գներով կգնեի, ավելի շուտ կգնեի Broadcom, քան AMD, իդեալական դեպքում բոլորից էլ կուզենայի ունենալ և բոլորից էլ ունեմ այս պահին։ Այսօրվա վիդեոն էլի երկար է ստացվում, բայց երկու կարևոր ընկերության մասին էլ պետք է հասցնեմ խոսալ բահերի և գլունգների կոնտեքստում։ Նախ արդեն խոսեցինք 3 կարևորագույն ընկերությունների մասին, որոնցից կախված են արհեստական բանականությամբ զբաղվող ընկերությունները։ Հիմա ումից են կախված այդ 3 ընկերությունները, և ոչ միայն այդ 3 ընկերությունները, բայց այդ թվում նաև դրանք։ Առաջինը TSMC-ն է, որը թայվանական ընկերություն է, որը արտադրում է հենց ֆիզիկապես ստեղծում է այդ չիպերը, այսինքն NVIDIA-ն, AMD-ն, Broadcom-ը իրենք տալիս են դիզայնը, իրենք աշխատում են, հետազոտում են, գտնում են իրենց ինչ է պետք և վերջում պատվիրում են դա TSMC-ին։ TSMC-ն ստեղծում է իրենց բոլորի համար չիպերը, տալիս է իրենք արդեն փաթեթավորում են, մնացած կոմպոնենտներն են ավելացնում և վաճառում են։ TSMC-ն թայվանական ընկերություն է և եթե հանկարծ Թայվանում մի բան այնպես չլինի, Չինաստանի հետ ինչ-որ կոնֆլիկտ լինի, սա կարող է խնդիր լինել ոչ միայն TSMC-ի համար, այլ նաև շատ ընկերությունների համար, որոնք կախված են TSMC-ից և որոնք կախված են այն ընկերություններից, որոնք կախված են TSMC-ից։ Լավ նորությունն այն է, որ TSMC-ն ներդրումներ է անում ԱՄՆ-ում, ստեղծում է գործարան ԱՄՆ-ում և կարծեմ հենց երեկ կամ ուրբաթ օրը NVIDIA-ի տնօրեն Ջենսեն Հուանգը ցույց տվեց առաջին Blackwell չիպերը ստեղծված ԱՄՆ-ում TSMC ԱՄՆ-ի գործարանի կողմից, այնպես որ տարածքային կամ աշխարհագրական առումով էլ բազմազանեցումը ավելի քչացնում է ռիսկերը։ TSMC ընկերության առողջությունը գնահատվում է 10 և TSMC գները, բաժնետոմսերի գները ըստ անալիտիկների բարձրագույնը $400, միջինը $354 և ամենացածրը $290, այսինքն ըստ անալիտիկների մոտակա 12 ամսվա մեջ այդքան ընկնելու տեղ չունի, իսկ բարձրանալու բավականին տեղ ունի։ TSMC ես ունեմ և կցանկանայի իրականում ավելի շատ ունենալ և եթե իհարկե չունենայի, անպայման այս գներով կգնեի։ Եվ վերջին ընկերությունը հոլանդական, նիդերլանդական ASML ընկերությունն է, որից կախված են չիպ արտադրողները, այդ թվում TSMC-ն։ Առանց ASML-ի արտադրանքի ASML-ը իրականում գրեթե մոնոպոլիա է, ASML-ը չունի մրցակիցներ և միակ ընկերությունն է աշխարհում, որը զարգացած, կարելի ասել ճակերտավոր տպագրական գործիքներ է ստեղծում, որոնք օգտագործվում են TSMC-ի, TSMC-ի մրցակից Samsung-ի և նման այլ ընկերությունների կողմից ամենավերջին տեխնոլոգիաներով, ամենավերջին ճշտության չիպեր արտադրելուց։ Այսինքն, եթե TSMC-ն ունի գործարան, այդ գործարանում տեղադրվում են ASML-ի կողմից ստեղծված սարքերը, որոնցով տպվում է չիպը։ Դրանք ամեն մի սարքը 100-ից ավել, $150 միլիոն ավել է և ASML-ի պահանջարկը նույնպես բնականաբար բարձրանում է, ինչքան բարձրանում է չիպերի պահանջարկը։ ASML-ի առողջությունը նույնպես գնահատվում է 10
Գները սպասվում է ամենաբարձրը 1175, միջինը 1134, ամենացածրը 790, մոտակա 12 ամիսների ընթացքում, բայց ես ավելին եմ սպասում եւ ուզում եմ նաեւ նշել մի բան, որ անալիտիկները ոչ միշտ է, որ հասցնում են իրենց կանխատեսումները ժամանակին փոխել։ TSMC-ն էլ ASML-ն էլ ունեցել են բավականին դրական արդյունքներ, անցած շաբաթ իրենց ֆինանսական հաշվետվությունն են տվել, որ երկուսն էլ դրական են եղել եւ դեռ հնարավոր է այս արդյունքները, որ անալիտիկների կողմից մենք տեսնում ենք, որոշները դեռ թարմացված չեն։ Այսօր այսքանը, բոլորին մաղթում եմ հաջողակ ներդրումներ, հաջողություն։